Mai nu știți, serilerine gister, aștept ora hem, orizat că cât nebi, ascăin jo, ascăin pedagamuțan, ce agirneren, baron Ierișe Bedrosian, ascăin jo, urtavlagan, pe veri antam. Mai nu știți, își pesec? La merci. Şadere inzi miş as harcumu garsın ye bısta hayastani miş as harcumu şat garsı bi. Askerin jo ortavlagan pebele ama humpumi la kaçer nuçun arçages ay mikani şapat araç. Şadere garsınen ays la kaçer nuçan ama humpumi ays irenç modetsumu zilakire goçı. Arastar ince vorkanu veruye ince iren întanul gederă ama hâmpum ciști inși kedi şurci e bu vorkanu iren gal iren tirkeren aveli modena aysigen uriș hâmperu vor jam yergar jamanak kârnala vor yarruye dalagardu çam meçeyin. Hântre mezi kişi patadrek aysa ama hâmpumin întanul kizere. Մենք Թևերի ստեղծման օրվանից մենք միշտ ձգտում ունեցել ենք համախմբան աշխատանքներ տանել։ Ասեմ, այդ աշխատանքները շատ դժվարացել են, որովհետև հայտնի մարդիկ, ուժերը, հա, կուսակցությունները, Աստված գիտի, թե ով ինչ շահերի հետապնդում, և հիմնականում որպես կանոն մենք հանդիպում ենք այն պատնեշին, որ այստեղ նրանց գոյությունը պետության հետ ոչ մի աղերս չունի, նրանց միսիան այլ է, նրանց միսիան ընդամենը դաշտում ներկա լինելն է և ուշադրություն շեղելն է շատ շատերի մոտ, բայց ամեն դեպքում հաջողվում է գոնե ինչ-որ կետերի շուրջ մարդկանց հավաքել իրեր գլուխ, որպեսզի կարողանանք ինչ որ մի նոր շարժում ստեղծենք, իհարկե ոչ բևեռի առաջնորդությամբ, որովհետև բևեռ ունի իր հստակ ծրագրերը, հա, ժամանակավոր կառավարություն և այլն և այլն, իսկ այս պարագայում մենք առաջադրել ենք ընդամենը մի քանի կետի շուրջ համաձայնության գալ, և արձագանքներ կան, իհարկե մերժումներ էլ կան, ասեմ ձեզ այդ կետերը որոնք են։ Համար մեկ կետը, որ Հայաստանը գտնվում է ճգնաժամի մեջ, այսինքն Yes, մեջ և խորացող ճգնաժամի, այսինքն օրեցօր ճգնաժամը ավելի խորանալու է։ Արցախի հայաթափման առաջն առնելու խնդիր լուծելու շուրջ և ներկա իշխանություններին զրկելու իր այս դավադիր ծրագրերից, այսինքն ոչ ազգանպաստ ծրագրերից խոչընդոտելու և ինչի չէ ժողովրդին համախմբելու այդ գաղափարների շուրջ։ Մենք տեսնում ենք, որ ամեն Աստծու օր մի նոր հետարքիր ճակատների մեջ միտք է սենց սպրտվում հանրությանը, թե Նոյան տապանը մեր հետ կապ չունի, Արարատ լեռը կապ չունի, Արյուծ Հայաստանում չկա, մի խոսքով ամեն Աստծո օր մի նոր այդպիսի մի, չգիտեմ, ասեմ անպարկեշտ, ամբողջական չեմ ասի, մի հիմար միտք անպայման գցվում է դաշտ, և այդ ամեն մի այդ հիմար մտքի հետևից ոնց այն, գիտեք, պիրանյա ձկներ կան, չէ, որ հանկարծ միս է գցում, բոլորը սենց հարձակվում ու սկսում են հոշոտել այդ մսի կտորը, այդ մի կես միտք, հա, գցում են դաշտ և ամբողջ հասարակության ուշադրությունը շեղում են այդ ուղղությամբ, և տակից քաշում են մեր պետականության, մեր ազգային հետարքությունների գորգը, ոտքերի տակից կամաց քաշում են, երբ որ բոլորը զբաղված են զանազան սենց հիմարությունների քննարկումով Այո։ կամ ինչ-որ նոր պրոցեսների ուսումնասիրությամբ։ Մեզ հաջողվում է ամեն դեպքում արդեն կա, չեմ, իհարկե պայմանավորված չենք արդեն հրատարակելու դա, բայց արդեն ունեցել ենք այս վերջի նախաձեռնությամբ
ունեցել ենք արդեն երկու հանդիպում, եւ կա ինչ որ առաջընթացի մեծ հեռանկարներ։ Բայական բանն երիշ։ Շատերը կամ պաստանեն գզրբարդեն պևերը, որ այս իր նախածենությունը վարձվես մանուվոր մն է, ինկը լուրջ չէ, անգեղ չէ այս նախածենության մեջ, և կպործեն գասկածի դակ տնել։ Այս տեսակ գասկածները ինչ կուզեք ասել։ Դե դա բանը ստրատեգիա է, դա հիբրիդային պատերազմի մի էլեմենտ է, որը միշտ է տարվում ցանկացած, եթե կան ազգային ուժեր, ինչով կարելի է խաթարել այդ ազգային ուժերի աշխատանքը, կողքից ստեղծել լրացուցիչ ավելի ազգային մի ինչ-որ բան, օգտագործելով բոլոր այդ մտքերը, գաղափարները, որ ասենք գեներացնում է տվյալ ազգային ուժը, այդ նույն գաղափարները ասելով և ապահովելով ավելի մեծ վիդեոդաշտ, հա, Այո, ավելի մեծ դիտողականություն և շեղել հասարակության վերջին չբերելով։ Տեսեք, հիմա շատ մարդիկ ասում են՝ «Սայլ անդիմադիր, նայլ անդիմադիր, ինչի՞ չեք իրար հետ համախմբում»։ Ասում եմ՝ «Լավ, սա դուք համարում եք անդիմադիր, նրա վերջի ուզած բանը ի՞նչն է»։ Ուտեղ արդեն զգում ես, որ մարդիկ տեղակ չեն, թե մարդու վերջի խոսքը ի՞նչ է։ Եթե նա սովետական միության կազմ մտնել է քարուզում վերջում, այսօր ընդդիմադիր դաշտում հայտնի ինչքան ֆրազա կա, ինչքան միտք կա գեներացնելով, բայց վերջում ասում է՝ առանց Ռուսաստանի մենք ոչ մի հնարավորություն չունենք, նրան ընդդիմադիրը ո՞րն է։ Հասկանում եք, այսպիսի բոլորին տրված չի ամբողջ խորությամբ հասկանալու քաղաքական դաշտը, տեսնելու ինչ է կատարվում, որտեղից ինչ կա, եւ ինֆորմացիայի սղությունն էլ մարդկանց խանգարում է կողնորոշվել։ Եթե մենք ինֆորմացիա վերլուծում ենք ամբողջ աշխարհից, հա, սրանք ընդամենը վերջերս մի շատ հետաքրքիր բան էր, մի մարդու հետ խոսում եմ, ասեցի այն տեստեմ ինչ է մտածում, տեստում է, որ մարդը ադեկվատ, հա, ասում է, հա, ճիշտ չի սա, էս հարցը, էսպես չի, էնպես չի, էնպես չի, ասում եմ՝ դու ինֆորմացիա որտեղից, ես ասում եմ՝ ես հայկական հեռուստատեսություններ արդեն չեմ նայում, խաբերություն է, ռուսականներն է չեմ նայում, միայն Միռն եմ նայում, ասում եմ՝ Միռն էլ ռուսականներից մեկն է։ Ի՞նչ տարբերություն, այսինքն այդ դաշտում եղած բոլոր թիվիներից, եթե հորդում է նույն բանը, թե գիտեք ինչ, խելոք մնացեք, առանց Ռուսաստանի ոչ մի շանս չկա, դուք ձեզանից ոչինչ չեք ներկայացնում, դուք դատապարտված եք, եւ ես ինչ որ արվում է ձեր համար արվում, խելոք, հանձնվեք, սիրուն, ինչների տա պետք է Արարատը, ինչ ինչների տա պետք Արցախը, այնա հանգիստ ապրեք, եւ այլ, այս բոլորս այդ բոլոր թիվիներով կլինի ռուսական, կլինի թուրքական, կլինի ադրբեջանական, կլինի հայկական, այս բոլորից այս նույն միտքն է գալիս, եւ այս ժողովուրդը շփոթության մեջ է, այսինքն ասում է, եթե բոլորը սա են ասում, երևի իրանք են ճիշտ, ես սխալ, եւ ինքը սկսում է համակերպել էս ամեն ինչի հետ, եւ դու չունենալով այդ եթերային ռեսուրսը, այդ թիվիների մեծ ռեսուրսը չունենալով, դու բնականաբար այդ ամբողջ աղմուկ աղաղակի մեջ քո անգամ, ինչ ասեմ, ամենաարդարացի բանը, որ ասես, տեղ չի հասնելու։ Տեղ չի հասնելու։ Մեզ բազում էքսպերիմենտներ են հայտնի, երբ որ 100 հոգի կանգնում են սպիտակին, ասում են «Սևը», այն մարդը, որ տեսնում է դա սպիտակը, ինքը գնում է կասկածի մեջ, թե արդյոք ինքն է սխալ տեսնում սպիտակ, եւ ի վերջո համակերպում են 100-ի հետ։ Այսպիսի բաներ կա։ Էնպես որ մենք շատ ծանր ճանապարհ ունենք անցնելու, բայց մի բան հուսադրող է, որ այս հարցում ազգային նպատակների գիտակցման, ազգային իրավունքների գիտակցման առումով արդեն ես զգում եմ, որ ինչ որ մի բան փոխվում է
խոսույթի մեջ ժողովրդի, երբ որ բազում զրույցների մեջ դու հասկանում ես, որ նրանք արդեն սկսել են գիտակցել ինչ է, եւ հարցեր են առաջանում մարդկանց մոտ, եւ դա արդեն լավ է, որովհետեւ այն իներցիայով սենց նստած մի գնացք, որը չունի մի նորմալ մեքենավար, որը տանում է այդ գնացքը կործանման, դու հանգիստ նստած ես մեջ առանց մտածելու, քեզ ուր են տանում, հիմա գոնե այդ գնացքի մեջ նստածների գոնե արդեն մեծ մասը սկսում է մտածել ես գնացքը ուր ա գնում, այսինքն եթե արդեն մտածում են, ուրեմն կարելի է երկրորդ քայլը անել եւ արդեն կգիտակցեն, թե ով ուր է տանում։ Արմեն Մեդրոսյան, ինձի թույլ տվեք ես իմ անձնական դպավորությունս ներկայացնել իբր բլոգեր, որ ինտերնետի վրա երկար ժամանակ կանցնեմ, իբր ավելի ինտերնետի աշխարհը ներկայաց, սակայն այստեղ շատ դրական գետ մեկա, որ պիտի ցեզի նշեմ, որ հսկա զլմներ, որ 4000, 5000 անդամ ունին, օրինակ համար սոցիալ մեդիա, YouTube-ի վրա, Facebook-ի վրա 7000 անդամ ունին, հանկարծ իրենց վիդեո դիտորդները, որ ես գեհեդեմ, որ փախտանություն տնեմ, եւ ասկային չանելը, ասկային ժողովրդավարական բևերի չանելը, որ մեկ ամիս առաջ 74000 էր, այսօր հասած 77300-ի, այսինքն մեկ ամսի մեջ գերակայք ու 3300 նոր անդամ ունի, սակայն բևերին վիդեոները, եթե փախտանեն իրենց դիտորդները, կնկատեն, որ գտնագի է, քան չանելներ, որ այսինքն 400000-350000 անդամ ունի, իսկ բևերը, որ դաղամին 100000-ի չհասավ, իրենց մի ավելի գրտնագի դիտորդներ ունի։ Ինչպես կբացատրեք, կնշանակեմ, որ ժողովուրդը ավելի ընդդիմադիր կարողություն իրեն համար ավելի լսելի կդառնա։ Ես իմ ամենաբարձրամեծ չանելս, որ 400 չի ասած, եթե բադայի, որ հարցազրույց մնանեմ, որ շատ ուժեղ քննադատություններ կարող է իշխանություններուն հազարեն ավելի կբարձրանա, ու կնշանակեմ, որ Բարոն Վարդան Հակոբյանին օրինակի համար չանելը, որ ատկամ դիվեր չունի, շատ բարձր դիտորդներ ունի, այսինքն նշանակե, որ մտնորդը ժողովրդի մտնորդը դեպի ընդդիմադրություն է, դեպի ընդդիմություն է, ինչպես կգարձեք, ինչ գուզեք ասել ուղղությամբ։ Նախ կամաց վախն է անցնում ժողովրդի մոտ, այն որ շատ վախեցած էր եւ հիասթափված էր ամեն ինչից, հիմա ասում եմ, սկսում են մտածել, թե այդ մեր գնացքը ուր ա գնում, ուր ա գնում, ով այդ նավավարը, արդյոք տիրապետում է այդ գնացքի բոլոր բաներին, սարքերին, որ ճիշտ տեղ տանի, եւ արդեն հասկանում են, որ ամեն օր, ամեն մի կառավարության նիստին մի նոր, ես պետք ասեմ, բլթոց է ընկնում ժողովրդի մեջ, եւ մարդիկ սկսում են տարակուսել, ես սա մեր ժողովրդի ներկայացուցիչն է, թե Թուրքիայի կամ Ադրբեջանի շահերի ներկայացուցիչը, եւ սա արդեն մարդկանց սկսում է և մտածել տալ, և ինչի՞ չէ բարկացնել, զայրացնել, ես զայրույթ եմ արդեն զգում, և այս բսկտված վիճակում, որը եղավ մեր բոլոր դժբախտությունների պատճառը, ես պետք է մի փոքրիկ էքսկուրս անեմ, 18 թվականին մենք ունեինք մի հրաշալի էներգիա, սենց կենտրոնացված էներգիա, որ վերջապես մենք միասնական համայն հայության ջանքերով պրծնելով այս համակարգից վերջապես հեղափոխություն արեցինք, եւ այլն եւ այլն եւ այլն, եւ գնալու ենք արդեն մեր ազգային հետարքրությունների, ազգային պարտականությունների, ազգային, չգիտեմ, իրավունքների հետևից, և ստեղծելու ենք մեզ համար բարեկեցիկ կյանք, ու հանկարծ սկսեց, մի քանի ամիս հետո սկսեց երևալ, որ ոչ, այստեղ բացարձակապես հակառակ պրոցեսն է գնում, բսկտվեց Սփյուռք Հայաստան հարաբերությունը, բսկտվեց Արցախի, արցախահայության եւ Հայաստանը, այս ներկայիս, հա, սովետական Հայաստանի տարածքների հայության մեջ լարում մտցվեց լարում, անգամ, չգիտեմ, Սյունիքցի, Երևանցի մեջ, ինչքան հնարավոր էր պարակտվեց, թե կուսակցությունների մեջ, թե զինվորականների մեջ, այսինքն այնպիսի մի խառնաշփոթ վիճակ ստեղծվեց, որտեղ
ոչ մեկին չի վստահում, ոչ մեկի խոսքին չի հավատում, այդ տեսեք ինչ է եղել, մենք հասանք նրան, որ այսօր ասել, թե մեր ազգային էլիտայի որ ներկայացուցիչը ունի անկասկածելի հեղինակություն համայն հայության մեջ, չեք գտնի այդպիսի մարդ, չեք գտնի, այսինքն բոլոր արժեքային համակարգը խեղվեց եւ շեղվեց, եւ արդեն ամեն մեկը սկսեց մտածել իր հոգսերի մասին, եւ պլյուս դրան գումարվեց նաեւ մարդկանց ներշնչելը, որ իրենք իրենցից ոչինչ չեն ներկայացնում, եւ հայ ազգը դատապարտված է, որ մենք չունենք ընդհանրապես որևիցե բարեկամ։ Այս ամեն ինչը օգնեց, որ եւ պատերազմում պարտվենք, եւ տնտեսության մեջ պարտվենք, եւ այս զուլչինարությամբ ասել, որ մեր տնտեսությունը բարվոք վիճակում է, ոչ, հեչ այդպես չի։ Եվ հետո շատ կասկածելի է այս շռնդալից շինարությունը, ես անհանգստանում եմ, այս շինարությունը ում համար է, ում համար։ Կարող արդեն պայմանավորվածություն կա եւ գումարներ են հատկացված հայտնի երկրներից, որպեսզի այստեղ շինարությունը լինի, որպեսզի մեր ժողովրդին տեղափոխեն այստեղ։ Շատ կասկածելի բաներ է կատարվում, եւ խոսույթը, պետական այլերի խոսույթը շատ անհանգստացնող է, եւ սրա դեմը, եթե մենք չփորձենք կանգնել, մենք իհարկե բևեռով փորձում ենք, մենք 19 թվականից այս պայքարի մեջ ենք, ցավոք սրտի մեզ մեղադրում են, թե դուք ես եք անում, կռիվ եք բերում, ես եք, բայց տեսակ, որ անկախ մեզանից ոնց եկավ կռիվը, ոնց եկավ մեր պարտությունը, եւ ոնց է շարունակվում այս կապիտուլացիոն պրոցեսը, եւ ոնց են վատնվում մեր ազգային իրավունքների բոլոր հնարավորությունները, ինչ է նշանակում մենք հարևաններից ոչ մի տերիտորիալ պահանջներ չունենք, ով ասեց քեզ, ով ասեց ձեզ, ով տվեց ձեզ այդ իրավունքը, այո, մենք ունենք մեր պահանջատիրությունը, մենք տեր ենք մեր պահանջատիրությանը եւ մեր իրավունքներին, բայց տեսեք, ոչինչ մյուս եք եւ խաղաղ կապրեքը, կարծես թե այս հասարակությանը ավելի գայթակղիչ է եւ ավելի հարմար է, հա, ոչինչ չանել, բայց ընդամենը Facebook-ում կամ սոցիալ մեդիայում նստել ու կարծիքներ հայտնել, պրոֆեսորական կարծիքներ հայտնել, բոլորին փնովելով, բոլորին, չկա մարդ, որին հնարավոր չի փնովել, հասկանում եք, Քրիստոսը հիմա իր պատգամներով իշնի, օրը մի պատգամ գրի, անպայման իմացեք, որ հարցակվողներ եւ այդ ամեն ինչը ջախջախողներ կլինեն, արդեն մարդիկ գժվել են, արդեն ասում են, այ մարդ, կողմնորոշվեք, մի հատ միավորվեք, մենք հասկանանք, ում լսենք, հասկանում եք, սա խայտարակ վատ վիճակ է, եւ քանի դեռ մենք այս վիճակում ենք, մենք չենք հաջողելու, դրա համար մենք անընդհատ նախաձեռնում ենք անպայման կոնսուլտացիաներ, որպեսզի կարողանանք գոնե այս քաղաքական դաշտում բանի, ինչպես ասեմ, լավ, քաղաքական դաշտ ասեմ, հա, եւ հասարակական դաշտում հայտնի մարդկանց գոնե, որոնք քիչ թե շատ հեղինակություն դեր պահպանել են, եւ գոնե վստահությունները չեն վատնել, գոնե այս մարդկանց կոնսոլիդացիայի եւ համատեղ ուժերով հանդես գալու խնդիրը լուծեն, գոնե կարողանանք ժողովրդին մոտիվացնել եւ մեջքներ ուղղել տանք, սենց մենք ուղղակի ոչ մի ապակա սենց չենք ունենա, եթե այս պրոցեսը մենք չանենք, մենք այս պրոցեսը անում ենք, մենակ էինք անում, անընդհատ կանչում ենք, բայց մեզ հազար մի պիտակ կպցնելով, մեկի համար մենք գործակալներ ենք բանի ԿԳԲ-ի, մյուսների համար սորուսական ենք, մյուսի համար չգիտեմ, Թուրքիան ենք, Ռուսաստանին դեմ ենք խոսում, Թուրքիան ենք բերում, ու այսպեսի բաներով ժողովրդին անընդհատ շեղում են, թե չէ մենք շատ վաղուց հաջողության հասած կլինեն, և չենք թողնի մեր երկիրը այսքան նվաստանար, այսքան արժե զրկվեր, և այսքան տուժեր։
Baron Պետրոսյան, ես մի քանի արդեն շաբաթ է, որոշ Նիկոլա Բաշնելու հետ միասին չեմ ուզում վիճել, բարձրաց խոսեցնում եմ, որ մեզ տեսնեմ ինչ տեսակ կարողություն են տանում մեր հակառակորդ ուժերը, մեր թեմ ինչ տեսակ խաղապարներ են այսպես պամպանում։ Ուրեմն, մեկ բան հստակ, որ դագամի ժողովուրդը չեմ ուզեմ ասել չի վստահում, բայց բարձ է, որ դագամի ժողովուրդը գվարանի վստահի ընդդիմադրության և ընդդիմադրություններում միշտ այսպիսի անորոշություն կա, կարծես թե ընդդիմադրությունը բևեր և ուրիշ ընդդիմադրություններ և համախմբումի ազգյուտով դագամին իրենց ուղերձը հստակ չեն ասացած ժողովուրդին, և ժողովուրդը դագամին չի տեսներ այս հարցումը կա, որ միշտ կհարցվի շուկան ընդված է։ Եթե ազգային պետականություն ձևավորվի, եթե ՊՊՌ հաջորդի համախմբումով ձևավորվի ազգային պետականություն, կամ եթե նույնիսկ այնտեղ չասենք, եթե օրվա իշխանությունները հեռացվին եւ կա կոալիցիա ընդդիմադիր ուժերու, դաղամին հստակ չէ, որ ընդդիմադիր ուժերու, ձեր պրոյեկտը ինչ է, ինչ պիտի գնաք փոխել, դա ազգ խաղապարը, որ արդեն մենք մեր ադրբեջանական մեր գլխում տրված է, մենք անելիք չունենք, ոչ մեկ բան չի պիտի փոխվի, ինչ կուզեք ասել այս ժողովրդին, այս վարանոտ ժողովրդին, որ դագավին կգասկածի վստահություն երաշնձնել, որ եթե այս իշխանություն հեռանա, եկող իշխանությունը իհարկե հարտական գավազան չունի, որ մեկ օրի միսը ամեն ինչ փոխե, բայց կամաց կամաց նախ առաջին անգամ այս վայրեջքը պիտի կանգնեցնենք և պիտի ուղղենք դեպի առջև։ Այսօր մենք շատ արագ 120 կիլոմետր մեկ րոպեի մեջ իջնում ենք դեպի ծոր, կոնե Ալախուչունը դերդեցնելու բահով, հրամեցեք։ Նախ պետք է լուծումը մենք տեսնում ենք հետևյալում։ Պետք է հեռացնել այս իշխանություններին, ցանկալի է իհարկե օրինական ճանապարհով, որ սահմանադրական ճանապարհ ժողովրդական ընդվզումով և ձևավորել պրոֆեսիոնալների ժամանակավոր կառավարություն։ Դա կարող է ներգրավել ամբողջ հայկական պոտենցիալը, լինի այստեղ, թե Սփյուռքում։ Եվ նպատակը ինչ պետք է լինի՝ կայուն հիմքեր գցել, կասեցնել այս պրոցեսները, այս ձեր ասած ազատանկումը, հա, դեպի Համդուն, և ստեղծել այնպիսի ֆունդամենտալ հիմքեր պետականության համար, և անպայման մենք պետք է հաստատենք առաջին հանրապետության և միակ հանրապետության իրավահաջորդությունը։ Սա մեր կարծիքով մեր պաշտպանության ամենահզոր զենքն է, երբ որ մենք խոսենք մեր իրավունքներից, որի բոլոր հիմքերն ունենք, և դուք գիտեք, որ մենք նախաձեռնել ենք հայց ներկայացնել ամերիկյան կառավարության, այսինքն Ամերիկայում, հա, որը անտեսել է սենատի որոշումը Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատելու առումով, քանի որ նրանք չեն իրագործել Վիլսոնի իրավարար վճիռը։ Մենք խոսում ենք անցյալ դարի 20-ական թվականների մասին, եղել է այդպիսի բան։ Մեր նպատակն է, որպեսզի աշխարհին նորից լսացնենք, թե ինչ է կատարվել մեր հետ։ Այստեղ, տեսեք, Արցախի հարց գոյություն չունի, այս փոքրիկ Հայաստանի, այս հայաստանյան բեկորի հարցը չի, սա համայն հայության հարցն է, սա հայկական հարցն է։ Այսինքն ինչ ենք մենք հիմա անում, հայկական հարցը, որը աշխատանքի արդյունքում, ես աշխատանքի նկատի ունեմ, բացասական աշխատանքի արդյունքում վերածվեց ընդամենը ցեղասպանության ճանաչման, ոչ մի բան իրավական պարտավորությունների մասին եւ այլն խոսք չկա, ցեղասպանության ճանաչում։ Սփյուռքին դրանով զբաղացրեցին, մեզ էլ սովետական միությունով զբաղացրեցին, և հիմա ինչ է ստացվում։ Մենք հայկական հարցը, որը աշխարհը ճանաչում էր որպես հայկական հարց, հրում ենք մի կողմ և սկսում ենք ընդամենը տունտունի խաղան Ադրբեջանի հետ, ինչ որ սամանների և Արցախը նվիրաբերելով, հասկանում եք, Արցախը նվիրաբերելով Ադրբեջանին,
որը անհայտ մի ծագման երկիրը, անհայտ ծագման։ Այո։ Այո, աշխարհը գիտի դա։ Բայց աշխարհը ինչ, աշխարհը իր հոգսերով ապրում։ Նրա հետ անընդհատ պետք է խոսել քո ճիշտ շեշտադրումներով։ Ոչ թե Արցախի անկախության թեման պետք է որպես fake թեմա գցել աշխարհի բերանը եւ ստեղ սկսվեր զուտ սովետական միության սահմանների ճանաչման հարց, այլ չէ, հայկական հարցի կոնտեքստում պետք էր այս ամեն ինչը դիտել։ Այդ ժամանակ աշխարհը կհասկանար, որ Հայաստանը ընկել է 3 քարի արանք դա Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիան, որոնք երեքով միասին հայկական հարցը ուզում են փակեն ընդհանրապես։ Եվ անում են այդ քայլերը։ Եվ ցավոք սրտի նրանց միշտ օգնել են հայաստանյան կոլաբորանտ իշխանությունները բոլոր ժամանակների։ Հասկանում եք։ Եվ էլ չեմ ասում, քանի հատ 5-րդ շարժություն կա այս մեր երկրում։ Ես արդեն սկսել եմ դրանց զբանանել։ Ասենք, մեր իշխանությունը, հա, դա 5-ի շարժությունն է։ Խորհրդարանական ընդդիմությունը 5-ի բնա։ Այն փողոցային 5-րդ շարժությունները 5-ի ց, 5-ի ես, եսի միջ։ Հասկանում եք, այսքան ուժեր աշխատում են այս մի փոքրիկ հայկական մնացորդի դեմ, դուք պատկերացնում եք, այսքան ահռելի ուժեր։ Եվ տեսեք, բայց ստեղ մի հատ ուրիշ բան կա։ Այս ինչ է կատարվում։ Էրդողանը եթե մի հատ մասի սարից այտենց խրտնում է, ես մասի սարի մասին, Արարատ լեռան մասին խոսույթը վարչապետի բերանից, դա պատահական չի։ Ըստ երևույթին նրան այդ բանը պարտադրում են կամ թելադրում են հանել ձեր գերբից, դա պատահական չի մտել այդ խոսույթը։ Ես համոզված եմ, որ կարող է խոստումը տրվել, որ կհանենք բան։ Դրա համար այսօրվանից գցում են, հետո սկսում են դա ծամել, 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 վետրել, ասել են, վա, նորը չասեցին, անցյալ տարի չենք ասում, որ պետք է դա արվի։ Հասկանում եք, ուրեմն ինչքան մենք ունենք պոտենցիալ, որ սենց սարսափում են թե Ռուսաստանը, թե Թուրքիան, թե Ադրբեջանը, իսկ մենք նստած ներսում մեր տունը քանդում ենք, բսկտում ենք իրար։ Այ մեր ուզածը դա է, բևեռի ուզածը դա է, որ մենք կարողանանք մեր այն կորիզը, այն անարատ հայկական կորիզը, որ դեռ գոյություն ունի, այս կորիզին համախմբել և այս կորիզի վրա հենվելով վերականգնել մեր բանը, հայկական հարցը և հայկական իրավունքները և հայկական պետականությունը։ Այլ ձև մենք դատապարտված ենք, մենք չենք կարողանալու պահպանել ես Հայաստանը, մետր-մետր տանելու են, Այո։ հասկանում եք, ունենալով այսպիսի զիջողական, լավագույն ձևն եմ ասում, զիջողական, հա, կարելի է շատ այլ էպիթետներ էլ հորինել, կամ կան ժողովուրդը օգտագործում է, և մենք մեր բոլոր քայլերը ուղղված են դրան, որ մենք մեր գոնե մեր ապագայում մեր իրավունքները մսխաշ չլինեն, ինչ որ հիմար դավաճանական ստորագրություններով, հա, կամ զիջողական ստորագրություններով ոչ ոք իրավունք չունի համայն հայության անունից նրա ապագայի, նրա իր ձերի, նրա անգամ նրա 300 տարի հետոյի համար որևիցե խոչընդոտ ստեղծել այսօր որևիցե ստորագրությամբ, հասկանում եք, պետությունների կյանքը մարդու կյանքի չափ չի, իսկ լավ 100 տարի, լավ ենթադրենք 100 տարի, լավագույն դեպքում պետությունները հազարամյակներով են, եւ ամեն մեկը մի քար պետք է դնի նրա ամրության համար, ոչ թե քանդելու համար։ Այսօրվա այս կատարած այս քայլերը մեր պետության ապագան են վնասում, մեր ազգային ապագան են վնասում, եւ ոչ թե վնասում, այլ վերացնում։ Սա է հարցը։ Դրա համար պետք է մենք մեր կաշվից դուրս ենք գալիս, բայց տեսեք, մի բան է, որ մի փոքրիկ
մի քանի հազար մարդով այս նվիրալներով փորձում ենք ինչ-որ բան փոխենք, և այլ բան է, մի քանի 100,000 մարդկանցով խանգարում են դրան, ներսից են խանգարում, ներսից, ցավոք սրտի, և ասել, որ սա ընդամենը չհասկանալու կամ անգիտակցաբարը, չէ, չէ, շատերը գիտակցաբար են անում և ամոթ իրենց։ Բարոն Եղիշե Պետրոսյան, ուրեմն ես ձեզ մեկ հասկանամ, որ մեր ձեռագիրը անցումային տեխնոկրատ կառավարություն է, մենք տարումին ունենք մոտ 8 րոպե, իմ հարցումներս ավարտած են, սակայն եթե ունիք որևէ խոսք ժողովրդին ուղղելու, մանավանդ որ մենք այսօր այդ պրոցեսի մեջ ենք, որ ժողովրդին պետք է վստահություն ներշնչենք, որ իր վարոնը դուրս կա, եթե որևէ խոսք ունիք, տարումին ունենք մոտ 8 րոպե, խնդրեմ հրամեցեք։ Ասեմ, այո, անցումայինը շատ կարևոր է, ինչի համար, որովհետև մենք պետք է համակարգային փոփոխություն անենք։ Չէ, ինչքան իշխանություն եղել է մեր մոտ, իրար հաջորդել են, հա, նրանք, ինչպես ասեմ, նույն համակարգը պահպանվելը, նույն սիստեմն է եղել, նույն սիստեմը, նույն քրեա օլիգարխիկ սիստեմն է պահպանվելա, իսկ մենք ուզում ենք ինչ ազգային ժողովրդավարական, բայց միշտ եղել է դա ժողովրդավարության քողի տակ, իրականում այդպես չի, իրականում այդպես չի, որպեսզի մի տեսակից անցնես մյուսը, հա, ասենք ոնց է տեխնոլոգիաներում, ոնց է ասենք երրորդ սերունդի, չգիտեմ, էլեկտրոնիկա և չորրորդ սերունդի, չէ, երրորդից չորրորդ ինչ որ մի անցում է կատարվում, եւ այստեղ 3.1 3.2, այո, որ անշատ ափդեյթ է չի արվում, դրա համար մեզ պետք է, որպեսզի մենք կարողանանք, տեսեք, մենք քանի բան ունենք փոխելու, ունենք սահմանադրություն փոխելու, ունենք այս փոքրիկ երկրում 100 քանի կուսակցություն, է նորմալ է, նորմալ չի, հա, արդեն բազում երկրներ այնքան այս ամեն ինչի մեջով անցել են, չէ՞, եկել են 2-3-4 կուսակցությունների մեջ ու կանգնել են, այս բոլոր այս 100-ը, այդ 100-ի մեջ առնվազն մի 95-ը անգաղափար զուտ մարդ կուսակցություններ են, որոնք ստեղծվել են ընտրություններից ընտրություն, ինչ որ օդը պխտորելու և ուշադրություն շեղելու կամ սրան նրան վաճառելու իրենց հավաքած ձայները, այս նպատակով, դրա համար պետք է ուրեմն ընտրական օրենսգիրքն էլ փոխվի, որ գաղափարական հենց լինի, իմանանք ֆինանսավորումը որտեղից է, պետությունը ի նկատի ունի, լյուստրացիա, ես պատահական չասեցի 5-րդ մի քանի շարասյուն կա, 5-ի A, 5-ի B, 5-ից, այս լյուստրացիա չէ, պետք է կատարվի, որպեսզի հասկանանք ինչքան ագենտուրա ունենք, ով որ երկրին է ծառայում, հասկանում եք, բոլորը խմեր նման սենց միամիտ չեն, նավակի մեջ նստած նավավարին վստահելով գնում են, չէ, բոլոր երկրները իրենց պետության շահերից ելնելով մեծ լրտեսական ցանց են ստեղծել, ել չեմ ասում այսքան տարվա ռուսական ազդեցության տակ եղած պետության մեջ ինչ մեծ լրտեսական ու գործակալական ցանց կա այստեղ, իսկ մենք խոսում ենք ազգային պետությունից, ուրեմն պետք է այդ խանգարող տարրերը արանքից դուրս կան, և բաներ կա, որ ես ասեցի սահմանադրությունը, լյուստրացիան ասեցի, ասեցի կուսակցությունների մասին օրենքը, հա, անցումային արդարադատություն անպայման, որը այդ լյուստրացիայի մի մասը կկազմի, որպեսզի տեսնենք և տնտեսական, և քաղաքական, հա, և բարոյական ի վերջո, այս բոլոր բաները պետք է ժամանակ ապետ, որպեսզի դրանց հիմքերը դնես, և այլևս արդեն այդ բարոյական չափանիշներով և այդ արժե համակարգերի վրա հենվելով շարունակես քո արդեն պետության գոյությունը, հա, ոնց է, երեխան ծնվեց, նա անօգնական է, նրա մեջ պետք է ներդնել ինչ որ արժեքային համակարգ, նրան առողջ սպահել և այլ, որպեսզի վաղը ինքը կյանք մտնելուց ինքը արդեն ամեն ինչով պատրաստ լինի, և քանի որ մենք պետք է անցում կատարենք դեպի
նոր ցիվիլիզացիա, հա, նոր մարդկային հարաբերությունների, ոչ թե փնտի ու բառադի բանը պահպանենք, հա, դրա համար պետք է այդ անցումային ժամանակաշրջանը պետք է և շահագրգիռ ազգային մտածելակերպով մարդկանցով այս ամեն ինչի հիմքերը դնել և հետևել, որ այս ամեն ինչը ճիշտ ձևավորվի, այ դրանից հետո կարելի է խոսել և ընտրությունների մասին, հա, և տնտեսության մասին, և արդեն հասարակությունն էլ արդեն իրար հանդուրժող կլինի Այո, լուստրացիայից հետո, հա, այո, տնտ բան անցումային արդարադատությունից հետո, արդեն բոլորը ինչքան ասելիք ունեին իրար ասած կլինեն, ինչքան տալիք ունեին իրար տված կլինեն, և արդեն համերաշխության մթնոլորտը իրականում կլինի, այո, այդ համերաշխության մթնոլորտում և երկիր պաշտպանել կլինի, և համայն հայությանը ներգրավել կլինի այո, երկրի կառուցման պրոցեսներում, այ այս է մեր ամբողջ նպատակը, և պատկերացնում եք այս ամեն ինչի դեմ աշխատում է պետական սխալ համակարգը, որը սրա նրա շահերն է սպասարկում, որովհետև կոլաբորանտ է, և աշխատում են ներսի այդ ամբողջ գործակալական ցանցեր, առանց դրանց չեն կարող, տեսեք Ուկրաինան այդ գործակալական ցանցը ապահովեց, որպեսզի Ղրիմի կողմից այդ բոլոր մինապատ դաշտերը բացվեն ու Ռուսաստանը մտնի Ուկրաինա, նույնը եղավ ստեղ, չէ, այսինքն մեր երկրի դեմ աշխատում է և իշխանությունը, և ընդդիմությունը, և ինչն է զավեշտը, որ չեն էլ ուզում բան փոխեն, մեկը մյուսին նկարը ցույց տալով պահպանում է իր գոյությունը, ապահովում է իր գոյությունը։ Անվերջ գնորակ, պարոն Եղիշե Պետրոսյան, նախ շնորհակալություն կհայտնեմ, որ այսօր գիլագի օրով, ձեր հանգստության օրով, լավագույն դուք հանգիստ չունեք, բարձ է, որ ազգային պետականության ճաղակիրները հանգիստ չունեն, իրենց հանգիստը հայրենիքն է, անոր համար ձեզի գողջունեմ և շնորհակալություն կհայտնեմ, որ ինձի ընտրաջեցիք հակառակ, որ այսօր գիլագի ձեր հանգիստի օրն ենշեցեցինք, և մաղթելով, հուսալով, աղոթելով, որ մենք վերջապես անցնենք այս մղձավանջեն դեպի ազգային պետականություն, ձեզի շնորհակալություն կհայտնենք։ Շնորհակալ եմ, և ես ուզում եմ բոլոր այն մարդկանց, որոնք կդիտեն կամ կլսեն ես մեր զրույցը, ես ուզում եմ ասեմ, որ մենք անպայման հաջողելու ենք ժողովուրդ, մի վայրկյան չկասկածեք, մի վայրկյան չկասկածեք, բայց ինչքան ուշ մենք խելքի գանք, այնքան դժվարը լինելու մեր հետ դարձի ճանապարհը, դրա համար պետք է ժամ առաջ խելքի գալ, մենք Ապել։ կպահենք մեր երկիրը ու անպայման կկառուցենք մեր ազգային պետականությունը։ Ես իմ ցերցանին կմիացնեմ պարոն Եղիշե Պետրոսյան և շնորհակալություն կայտնեմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Շնորհակալություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։